ինչպես վրա պետք է ուտել, որ նիհարել ու քաշը պահպանել միշտ ամբողջ կյանք, որովհետև մենք չենք կարող ամբողջ կյանք մեզ կյանքով մեզ զրկենք քաղցրից, կարտոֆիլից, ուղղակի ճիշտ ձև կա, կուլտուրա питания։ Եվ երբեք մի պահեք ոչ մի դիետաներ, որովհետև սահմանափակող դիետաները բերում են ստրեսին ու ստիպում են, որ ավելի շատ ուտես ու արդյունքում ավելի շատ ես չաղանում, քեզ զգում ես շատ թույլ, քեզ թվում է դու կամքի ուժ չունես, քեզ թվում է, որ դու չես կարա եւ այլն եւ այլն։ Ոչ, եթե ունեք նպատակ, դուք կարող եք։ Ես հաստատ գիտեմ, որ դուք կարող եք, պետք է ուղղակի լինել հետևողական, համբերատար եւ փոխել սեփական սովորությունները։ Իսկ այստեղ աղջիկները կրեմ են պատրաստում, բանանի համով կոկտեյլ եւ ամեն ինչ, եւ ելակ էլ են մեջ գցել։ Շատ են մեծերը, որ մենք տեսը, ես էլի չէ, մի քիչ, այս տղային այն օրը լավն էր չափը, ես տեսել եմ։ Վիտամիններով հարուստ, բալանսավորված կոկտեյլ։ Ոնց դուք դեռ չեք փորձել, վայ վայ վայ, շտապ եք, շտապ եք փորձելու։ Շատ լավ եք ձեզ զգալու։ Գրեք մեկ անձնական նամակով։